Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլիի գործով դատական նիստերը շարունակվում են։ Նախկինում նրան առաջադրած մեղադրանքներին վերջերս նոր մեղադրանք է ավելացել՝ պետական սահմանը ապօրինի հատելու գործով։ Հիշեցնենք, որ Սաակաշվիլին Վրաստան էր մուտք գործել ընթացիկ տարվա հոկտեմբերին տեղի ունեցած դիմ ընտրություններից առաջ, բեռնատարի մեջ թաքնված։ Դատական նիստերին զուգընթաց ցույցեր են տեղի ունենում գործող նախագահի նստավայրի հարակից տարածքում։ Ընդդիմությունը Սալոմե Զուրաբիշվիլիից պահանջում է ներում շնորհել նախկին նախագահին։ Զուրաբիշվիլին, սակայն, բազմիցս հայտարարել է, որ երբեք ներում չի շնորհելու նրան։ Սալոմե Զուրաբիշվիլին, որը ծնվել է Ֆրանսիայում և մինչև վարդերի հեղափոխությունն աշխատում էր Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունում, Վրաստան էր հրավիրել Սաակաշվիլին և նրան նշանակել արտաքին գործերի նախարար։ Եվրամիությունը Վրաստանի զինված ուժերին մոտ 13 միլիոն եվրո է տրամադրելու Խաղաղության եվրոպական գործիքի շրջանակներում։ Ըստ տեղեկատվության, աջակցության նպատակը երկրի ռազմական և պաշտպանական կարողությունների հզորացումն է։ Վրաստանի ռազմական հավելյալ աջակցության մասին են խոսում նաև Միացյալ Նահանգներից։ Կոնգրեսական Ադամ Քինզինգերը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները պետք է կրկնապատկի Վրաստանին տրամադրվող ռազմական և տնտեսական աջակցությունը, հաշվի առնելով Ռուսաստանից Ուկրաինային սպառնալ ցող վտանգները։ Մեկ այլ կոնգրեսական, Դոն Բեյկոնը, հայտարարել է, որ Ռուսաստանից պաշտպանելու համար պատժամիջոցները բավարար չեն և պետք է զինել գործընկերներին, քանի դեռ ուշ չէ։ Իսկ Վրաստանի նախագահը իր համերաշխությունն է հայտնում Ուկրաինային։ Զուրաբիշվիլին վստահություն է հայտնել, որ Ուկրաինայի և Ռուսաստանի սահմանին լարվածությունը կհարթվի։ Հավատացած եմ, որ խաղաղ բանակցություններն այլ ընտրանք չունեն, ասել է Զուրաբիշվիլին։ Ցավոք, մեր հանրությունը զբաղված է կուսակցական կարևորության ցույցերով և միմյանց հանդեպ հաշվեհարդարով։ Նրանք պարտավոր են հետաքրքրվել, թե ինչ է տեղի ունենում մեր հարևանությամբ, լինի դա մեր երկու հարևանների միջև կոնֆլիկտը, թե Ուկրաինայի սահմանին ստեղծված իրավիճակը, հավելել է նախագահը։ Ի դեպ, Վրաստանը նորից հանդես է գալիս Հայաստանի և Ադրբեջանի միջև երկխոսության հարթակ դառնալու նախաձեռնությամբ։ Արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանին ԵԱԿ անդամ երկրների արտգործնախարարների հանդիպման ժամանակ հայտարարել է, որ Վրաստանը նոր նախաձեռնություն է ներկայացրել հանդես գալ որպես երկկողմ երկխոսության հարթակ, որտեղ Հայաստանն ու Ադրբեջանը կարող են քննարկել արդիական հարցեր և հանդիպել միմյանց։ Վրաստանի հանրային ռեեստրը գրանցել է նոր ուժ՝ պահպանողական կուսակցությունը։ Alt-Info-ն, որը Վրաստանում հայտնի է որպես ծայրահեղ ազգայնական հայացքներ ունեցող հեռուստատեսություն, տարիներ շարունակ բռնության կոչերով է հանդես եկել այլ ազգությամբ և կրոնի մարդկանց հասցեին։ Նոր կուսակցությունը, որի ղեկավարները նաև ընթացիկ տարվա հուլիսին Թբիլիսիում լրագրողներին ծեծի ենթարկելու կազմակերպիչներն են, արդեն խոսել են կուսակցության հետագա ծրագրերի մասին։ Նրանք առաջին հերթին պատրաստվում են վերականգնել Ռուսաստանի հետ հարաբերությունները և նույնիսկ ռուսական ռազմաբազա տեղակայել Վրաստանում, Թուրքիայի սահմանակից Աջարիայում։ Մենք գիտենք, թե ինչ է պետք Ռուսաստանին և գիտենք, թե ինչ է պետք Վրաստանին։ Մենք ռուսամետ ուժ չենք, այլ ելնում ենք Վրաստանի շահերից, հայտարարել է կուսակցության առաջնորդներից Զուրաբ Մախարաձեն։